Դուք ուր էիք, երբ կար Հայաստանը։ Տեսեք այս հնագույն քարտեզը, որտեղ Հայաստանը ուշագրավ փաստեր։ Yerevan Times.com-ը գրում է. Ձեզ ենք ներկայացնում աշխարհահռչակ գերմանացի փորագրիչ Քրիստոֆեր Վայգերնի քարտեզը, որտեղ Հայաստանը պատկերված է որպես Սև ու Կասպից ծովերի միջև ընկած հզոր երկիր։ Ուր էիք, դուք, երբ կար Հայաստանը։ Տեսեք այս հնագույն քարտեզը, որտեղ Հայաստանը բրիտանացի պատմաբան ու հեղինակ Քրիստոֆերը իր Հայաստան ազգի գոյատևումը գրքում գրում է։ Առանց բացառության քրիստոնյայեն հայ թեև հաճախ դա ավելի շատ սոցիալական է, քան կրոնական, չափազանց ուժեղ է նվիրվածությունն իրենց հնագույն եկեղեցուն որպես իրենց ավանդույթների հիմնական մարմնացումի և որպես առաջին հաստատության, որը կենդանի մնաց, երբ իրենց երկիրը պարորվեց օտար կայսրությունների մութուժով։ Այս ողջ ողբերգության մեզ համար մի քանի դրական կողմերից Ալիևը, որքան էլ Արցախի մեր յուղերի վրա նայեզներ անի, արդեն պատկերացնում է, թե ինչ է պատահում, երբ Ստյոպա Սաֆարյան, Yerevan Times.com-ը գրում է, Ստյոպա Սաֆարյանը գրել է. Այս ողջ ողբերգության մեզ համար մի քանի դրական կողմերից Ալիևը, որքան էլ Արցախի մեր յուղերի վրա նայեզներ անի, արդեն պատկերացնում է, ինչ է պատահում, երբ աշխարհին հակառակ են գնում Ադրբեջանը, ոչ Իրանը, ոչ ՌԴ-ը, որ սանկցիաների համը ճաշակի։ Կրկնում եմ, եթե նա փորձի այս խառը շրջանում անկայունացնել վիճակը, ապա կամ Դաբրո ունի որևէ ուժային կենտրոնից, ըստ որում հավասարապես բոլորը կարող են տալ այդ Դաբրոն և արևմուտքից, եթե ուզենան ՌԴ-ի համար երկրորդ ճակատ բացել, ու ՌԴ-ից, եթե վերջինիս համար կարևոր լինի Ադրբեջանից ավելին ստանալը և դրա դիմաց վճարելը։ Մյուս տարբերակի դեպքում, եթե նա որևիցե Դաբրո չունի և գնա արկածախնդրության, ապա կամ թաթալոշը Մոսկվայից է ուտելու, կամ արևմուտքից։ Որքան էլ Ֆրանսիան շատ մեծ ազդեցություն չունի այս տարածաշրջանի անվտանգային զարգացումների վրա, Մակրոնի մի քանի ուղերձները կարևոր են։ Բառացի ասում է, թե չենք մոռացել 2020 թվականի պատերազմը, հանգիստ տեղը վերընկիր։ Չեմ կարծում, որ տարածաշրջանի անկայունացումը ձեռնտու լինի նաև Ամերիկային։ Մնացածի հարցում Իսրայել կլինի, Թուրքիա թե Անգլիա, լիարժեք ասել չեմ կարող։ Առայժմ տպավորությունը, թե Ալիևը զոնդաժներ է անում և ռեակցիաներ ստուգում։ Մենք պետք է կարողանանք խոշոր խաղացողներին ստիպել հստակ ուղերձներ հղել այս հարցով։ Թուրքիան վերջնագիր է ներկայացրել Ամերիկայի Միացյալ Նահանգներին, անկարան ցանկանում է ինքնուրույն որոշում ներկայացնել։ Yerevan Times.com-ը գրում է, Հայաստանի Հանրապետություն օրաթերթը գրում է, ԱՄՆ-ի և Թուրքիայի հարաբերությունները շարունակում են լարված մնալ, անկարան ցանկանում է ինքնուրույն որոշում ներկայացնել ու տարածել իր ազդեցությունը։ Դա ընդհանրապես չի բավարարում ամերիկացիներին, որոնք դաշնակիցների մեջ ամենից ավելի գնահատում են լսելու ունակությունը, բայց Թուրքիան ԱՄՆ-ի համար կարևոր է։ Միացյալ Նահանգները հասկանում է, որ թուրքերը կարող են հետ քաշվել արևմուտքից ու սկսել խաղը մեկ այլ թիմում։ Դատելով ստացվող տեղեկատվությունից, այս երկու երկրների հարաբերությունները չեն բարելավվում, ավելին առկա լարվածությունը կարող է առավել սրվել։ Չնայած Վաշինգտոնի ու Անկարայի միջև գոյություն ունեցող բազմաթիվ տարաձայնություններին, պատճառը ըստ էության շատ պարզ է։ Էրդողանի Թուրքիան ցանկանում է ավելի ինքնավար դառնալ և իր ազդեցությունը տարածել երեք մայրցամաքներում, իսկ Թուրքիան արդյոք մնում է ՆԱՏՕ-ի չեզոքոլուսող դաշնակիցը, ինչ որ առումով այո, բայց անկասկած աստիճանաբար դուրս է գալիս սահմաններից։ Էրդողանը ճարպկորեն կերտում է նոր հանդուգն Թուրքիայի իմիջ, միաժամանակ չընդունելով այնպիսի որոշումներ, որոնք կարող են սասանել նրա իշխանությունը, այսինքն սադրել ՆԱՏՕ-ի շեֆի, այլ կերպ ասած ԱՄՆ-ի դժգոհությունը։ Էրդողանը հիշում է, որ արդեն մի անգամ իրեն փորձել են գահընկեց անել և ով էլ որ լինի կազմակերպիչը 2016 թվականի ամռանը, դա նրա գրեթե հաջողվել էր։ Այսօր, երբ դրանից անցել ավելի քան 5 տարի, Էրդողանը շարունակում է մաքրել այդ խռովության մնացորդները։ Այլ խոսքերով, նա առաջվապես շարունակում է հրամաններ տալ երկրում մարդկանց զանգվածային ձերբակալություններ կատարելու, հիմնականում զինված ուժերի շարքերում, անվտանգության ուժերում, ոչ պետական կառուցվածքում։ 5 տարի անց դժվար թե բոլորը հնգամյա վաղեմության խռովության մասնակիցներն են, հավանաբար ոչ բոլորը, սակայն Էրդողանը վարչակարգի խորը ու հիմնարար զտումներ է իրականացնում, իրեն ավելի թույլ տալով, քան օրինակ Ալեքսանդր Լուկաշենկոն իր երկրում։ Ով գիտի, թե իրականում քանի անմեղ մարդ է նստած թուրքական բանտերում, բայց որ նրանք շատ են, ոչ մի կասկած չկա, այնքան շատ, որ կարելի ավելի խիստ պատժամիջոցներ կիրառել Թուրքիայի դեմ, քան Բելարուսի կամ նույնիսկ Ռուսաստանի դեմ կիրառվածներն են, եթե խոսենք դատապարտված Նավալնու ու նրա կողմնակիցների մասին։ Էրդողանի դեմ այնպիսի միջոցներ չեն օգտագործվում, ինչը հստակ հաստատում է նրա նշանակությունը լայնաշխարհ ռազմավարական համատեքստում։ Մոսկվայի կամ Մինսկի դեմ պատժամիջոցների կիրառումը հեշտ է, քանի որ նրանց արդեն ներառել են մեկուսացման դատապարտված տարածքների ցուցակում, սակայն Թուրքիայի դեպքում միշտ ամեն ինչ այլ կերպ է եղել, անկարան շատ պատճառներով է կարևոր, ուստի նրան շատ բան է թույլատրված։ Բոլորն էլ հասկանում են, որ հակառակ դեպքում Թուրքիան պարզապես կհեռանա արևմուտքից։ Հայաստանի Հանրապետության
Հանրապետությունը բազմիցս նշել է, որ Թուրքիայի ու ԱՄՆ-ի միջև հարաբերությունները նկատելիորեն վատթարացել են այն բանից հետո, երբ Թուրքիան գնեց ռուսական զենհրթիռային S-400 համակարգեր։ Վաշինգտոնը հրաժարվեց թուրքերին F-35 կործանիչներ վաճառել, հայտարարելով, որ ռուսական S-400-ները անհամատեղելի են ՆԱՏՕ-ի պաշտպանության հետ։ Այլ խոսքերով, ԱՄՆ-ն հասկացնում է, որ չի ցանկանում, որ ժամանակակից ու բարձր տեխնոլոգիական F-35-երը ընդհանրապես մոտ գտնվեն ռուսական S-400-ներին։ Ամերիկացիները վախենում են, որ այդ համակարգերը կարող են F-35-երի գաղտնի դիտարկում անցկացնել, ուսումնասիրել դրանք ու տվյալները փոխանցել ռուսներին։ Այդ դեպքում մի գեղեցիկ օր S-400-ները կարող են ծայրահեղ արդյունավետ դառնալ ամերիկյան F-35-երի հետ պայքարում, ինչն ԱՄՆ-ի համար բնականաբար անթույլատրելի է, բայց Թուրքիան ցանկանում է ամեն գնով արդիականացնել իր ռազմաօդային ուժերը և ԱՄՆ-ի փոխզիջումային որոշումներ առաջարկել։ Թուրքիերն ուզում են վերջին Block 70 մոդելի 40 հատ F-16 գնել և արդիականացնել թվով 80 F-16-եր, կարժանանա մոտ $7 միլիարդ։ Այդ թեմայով բանակցությունները ըստ որոշ տեղեկությունների արդեն ընթանում են, բայց դեռ հաստատում չի ստացվել, որ ԱՄՆ-ն, այսինքն ամերիկյան կոնգրեսը, հավանություն է տվել Թուրքիային այդ ինքնաթիռների վաճառքին, չնայած դրանք, ինչպես երևում է, կարող են S-400-ների հետ գտնվել նույն երկրում։ Բացի այդ, ԱՄՆ-ն առաջվապես Թուրքիայից պահանջում է հրաժարվել ռուսական S-400-ներից, սակայն Անկարան համառորեն դիմադրում է, չնայած այն բանի, որ ԱՄՆ-ն Թուրքիայի նկատմամբ նույնիսկ պատժամիջոցներ է կիրառել։ Ցուցակում հայտնվել են որոշ թուրք ղեկավարներ։ Թուրքիայի ազգային անվտանգության բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը, Իսմայիլ Դեմիրը, նույնպես հայտնվել է ԱՄՆ-ի պատժամիջոցների տակ։ Նրա անունը ցուցակում է հայտնվել այն պատճառով, որ Դեմիրը մասնակցել է ռուսական S-400-ների գնմանը, և այժմ հենց նա է շատ կոշտ զգուշացրել Վաշինգտոնի, որ եթե ԱՄՆ-ն հրաժարվի իրենց F-16-եր վաճառել, Թուրքիայը կրկին կդիմեն ռուսներին ու նրանցից կգնեն առաջադեմ ինքնաթիռներ։ Իրավիճակը փոքրինչ մեղմել է փորձում Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը, ով վերջի շրջանում իրեն դրսևորում է որպես մի մարդ, ում հետ ԱՄՆ-ի համար ավելի հեշտ է խոսել։ Դեմիրիի հնչեցրած սպառնալիքներ սպասելի էին, արդեն վաղուց պարզ էր, որ Թուրքիան Ռուսաստանի հետ իր հարաբերություններն օգտագործում է որպես ջոկեր ԱՄՆ-ի հետ հարաբերությունները պարզելիս։ Հարցը միայն այն է, թե Անկարային որքան երկար կհաջողվի խաղալ այդ խաղը, քանզի եթե մի օր նա որոշի այնպիսի քայլ կատարել, որը կհանգեցնի ԱՄՆ-ի հետ հարաբերությունների խզմանը, Թուրքիան ակնթարթորեն կհայտնվի միանգամայն այլ դրության մեջ, ինչի մասին դեռ հնարավոր է թուրքերը չեն էլ մտածում։ Անհասկանալի է, թե այս ամենի մասին ինչ է մտածում Էրդողանը, այսինքն արդյոք հասկանում են, որ արևմուտքի բարյացակամությունը բացատրվում է ոչ թե իր քաղաքական արվեստով, այլ Թուրքիայի ընդհանուր աշխարհաքաղաքական կարևորությամբ, արևելքի ու արևմուտքի միջև աճող լարվածության ֆոնին։ Թուրքիայի նկատմամբ գրեթե խորհրդանշական պատժամիջոցները կարող են ավելի կոշտ լինել, նաև ՆԱՏՕ-ի կազմում նրա օրերը կարող են հաշված լինել, եթե Անկարան վճռի իր ռազմաօդային ուժերի արդիականացում իրականացնել ռուսական կործանիչների հաշվին։ Իհարկե, Թուրքիան հիմա նման ծայրահեղ քայլ չի կատարի, նրա սպառնալիքներն իրականում ԱՄՆ-ի վրա ճնշում գործադրելու փորձ են, ցանկալին ստանալու և միաժամանակ սեփական դիրքորոշումն ամրապնդելու համար, ինչպես նաև արևմուտքին ասելու, եթե մեզ ճշեք, կգնանք դեպի Ռուսաստան։ Սակայն S-400-ները կարող են ամերիկյան նոր պատժամիջոցների պատճառ դառնալ, իսկ դա լուրջ հարված կհասցնի թուրքական տնտեսությանը, որն առանց այդ էլ լավ վիճակում չէ։ Վաշինգտոնում արդեն հասկացել են երկու լարի վրա խաղալու Էրդողանի քաղաքականությունը, և որևէ նշանակություն չեն տալիս դեպի Ռուսաստան թեքվելու սպառնալիքներին։ Իրանական պետական լրատվական գործակալությունը հրապարակել է պատասխաններ նախագահ Իլհամ Ալիևին հարցերին հոդվածը, որտեղ սպառնալիք պատասխաններ է տրվել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հարցերին հարևան երկրների, մասնավորապես Հայաստանի և Իրանի հետ Ադրբեջանի հարաբերությունների վերաբերյալ։ Հոդվածում ասվում է հետևյալը. Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը վերջերս որոշ հարցեր է բարձրացրել Բաքվի և Թեհրանի հարաբերությունների վերաբերյալ։ Նա ասում է, որ աշխատել է Իրանի 3 նախագահների հետ, սակայն ներկայումս երկու երկրների հարաբերությունների լարվածությունը երբեք այսքան բարձր մակարդակի չի եղել։ Պարոն Ալիևին պետք է հարցնել, ինչն է պատճառը այսօր երկու հարևան երկրների հարաբերությունների վերելքների ու վայրեջքների պատճառները։ Ալևի առաջին հարցն այն էր, թե ինչու է Իրանը զորավարժություններ անցկացնում հյուսիսարևմտյան սահմաններում։ Նրան պետք է հարցնել, թե որ երկիրն է ամենասկզբից սկսել տարածաշրջանում զորավարժությունների անցկացումը։ Արդյոք Ադրբեջանը Թուրքիա և Պակիստանի հետ Նախիջևանում զորավարժություններ չեր անցկացրել, ընդդեմ Հայաստանի տարածքային ամբողջականության։ Այդ զորավարժությունը եղել է Իրանի զորավարժությունների
զորավարժություններից առաջ։ Իրանի զորավարժություններն անցկացվել են տարածաշրջանի երկրների տարածքային ամբողջականության աջակցելու նպատակով, իսկ Ադրբեջանի զորավարժությունները ընդհակառակը հաղթել են Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ինչու պարոն Ալիևը այն ժամանակ չբողոքեց այդ զորավարժություններից։ Դա ոչ միայն չբողոքեց, այլ և պատմական պնդումներ արեց հայկական հողերի մասին թուրքալեզու երկրների գագաթնաժողովում և ասաց, որ փորձում է ռազմական ճանապարհով բացել իբր Զանգեզուրի միջանցքը և միացնել իր երկրին։ Նման գործողությունը նշանակում է փոխել տարածաշրջանի աշխարհակաղակականությունը, սպառնալ աշխարհագրական սահմաններին, ոտնարում տվյալ երկրի տարածքային ամբողջականությունը, որը ստեղծում է նոր հակամարտություններ։ Իսկ Իրանը իհարկե չի կարող անտարբեր լինել այդ ամենի նկատմամբ։ Միևնույն ժամանակ Իրանի քաղաքական ու ռազմական իշխանությունները հայտարարեցին, որ Իրանի իսլամական հանրապետության զորավարժությունները վտանգ չեն ներկայացնում իր հարևաններից որևէ մեկի համար և անցկացում են տարածաշրջանի երկրների տարածքային ամբողջականության աջակցելու նպատակով։ Ինչպես Իրանը պաշտպանեց Ադրբեջանի հանրապետության տարածքային ամբողջականությունը, այնպես էլ աջակցում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը, ելնելով իր սկզբունքային քաղաքականությունից, որովհետև տարածաշրջանային հակամարտությունների և անապահովության շարունակությունը խոչընդոտ է հարևանների հետ Իրանի տնտեսական համագործակցության համար։ Պարոն Ալիևի երկրորդ հարցը վերաբերվում է Հայաստանի հետ Իրանի հարաբերություններին։ Հարաբերությունները, որոնք նա փորձում է սերմանել որպես խոչընդոտ Հայաստանի հետ պատերազմում իր աջակցության համար։ Իրանի և Հայաստանի հարաբերությունները հարևանների հետ հարաբերությունները ամրապնդելու Թեհրանի քաղաքականության շրջանակում են և որևէ այլ երկրի դեմ չեն։ Իրանի իսլամական հանրապետությունը իր սկզբունքային դիրքորոշումն է զբաղեցնում տարածաշրջանային զարգացումներում և աջակցում է հարևանների, այդ թվում Հայաստանի և Ադրբեջանի հանրապետության տարածքային ամբողջականությանը և նաև դեմ է աշխարհագրական սահմանների փոփոխությանը։ Ցավոք, Ադրբեջանի հանրապետությունը անկախ Իրանի սկզբունքային դիրքորոշումից և ռացիոնալ հակազդեցությամբ ձգտում է ամրապնդել հարաբերությունները բռնազավթող սիոնիստական ռեժիմի Իսրայելի հետ։ Մինչդեռ այդ գործողությունը նոր խնդիրներ է ստեղծում Ադրբեջանի հանրապետության համար։